Ցուցիչները դուրս են գալիս սև շերտից, որը հետապնդում է նրանց 2021 թվականից։ 2024 թվականի մարտը կբերի մոլորակային անցումների բարենպաստ էներգիա և երջանիկ կյանքի հնարավորություններ։ Բարև ձեզ, ձեզ հետ Արմինե Նահապետյանն է, աստղաբան և էզոտերիկ։ Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բարենպաստ դասավորության և հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր սեփական գործողություններից և որոշումներից։ Ինչպես ասում են, ջուրը պարկած, քարի տակից չի հոսում, և կյանքում մենք ինքներս հաճախ այդ քարն ենք, խոչընդոտներ ստեղծելով երջանկության և հաջողության ճանապարհին։ Նույնիսկ ամենաբարենպաստ հորոսկոպը չի կարող փոխարինել աշխատանքին, վճռականությանը և ինքնավստահությանը։ Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատարելագործման և մեր երազանքներին հասնելուն։ Թող 2024 թվականի մարտը և դրա հետևանքները ձեզ համար լինեն փոփոխությունների, աճի, բարգավաճման և ուրախության ժամանակ։ Գարնան առաջին ամիսը երջանիկ ապագայի հույս է բերում։ Մենք մանրամասն ենք անդրադառնանք, թե ինչպես են աստղաբանական երևույթները փոխում առուտի կյանքը, բացելով նոր հեռանկարներ և հնարավորություններ նրանց համար։ 2021 թվականի դեկտեմբերի 4-ին տեղի ունեցավ արևի ամբողջական խավարում։ Կենթանակերպի շրջանակի մեծ թվով ներկայացուցիչներ հայտնվել էին անախորժությունների, դժբախտությունների, սև շերտի գոտում։ Ավաղ շատերը դեռ մնում են այս տխրահրճակ գոտում։ Արեգակի հաջորդ ամբողջական խավարումը կլինի 2027 թվականի օգոստոսի 2-ին։ 2024 թվականի մարտի 1-ին երկրի վրա սկսվում է լարվածության աստղագիտական շրջանը։ Կենթանակերպի նշանների բոլոր ներկայացուցիչները, ովքեր գտնվում էին վատ բախտի, աղքատության և անձնական կյանքում անհաջողությունների գոտում, հնարավորություն ունեն սև շերտից անցնել սպիտակի, սկսում են բարգավաճել և ապրել երջանիկ ու հարուստ։ Նույնիսկ այն առուցների համար, ովքեր կորցրել են հարմարավետ կյանքի հույսը, գարնանային ուրախ օրեր են գալիս։ Սև շերտի թուլացումից հետո նրանց սպասվում է ֆինանսական բարեկեցություն, ուրախություն և հուզական կայունություն։ Մարտի 1-ից մինչև 22-ը Վեներան, որը գտնվում է Մարսի և Սատուրնի միջև, կատարում է իր սեփական ճշգրտումները աստղագիտական պատկերում, տալով առուցներին առաջին հնարավորությունը դուրս գալու սև շերտի ստվերից։ Այս շրջանը հատկապես վերաբերվում է կենթանակերպի այն ներկայացուցիչներին, ովքեր մեծ փորձություններ են ապրել։ Առուսների ուժն ու հեղինակությունը դառնում են ավելի պայծառ, քան երբևէ։ Նրանք ցույց կտան իրենց խարիզման և ուժը, որոնք այս նշանի բնածին հատկություններն են։ Կայուն և վստահորեն առաջարժվելով նրանք կվերականգնեն իրենց առաջնորդությունը և վերահսկողությունը հանգամանքների վրա։ Սա թույլ է տալիս նրանց արդյունավետ կառավարել իրենց ֆինանսները, հասնել իրենց նպատակներին և վերականգնել կորցրած կայունությունը։ Առուսները ոչ միայն կհարմարվեն փոփոխություններին, այլ դրանք կփոխակերպեն իրենց օգտին։ Նրանք ամեն օր ավելի ու ավելի վստահ կքայլեն դեպի հաջողություն և բարգավաճում տանող ճանապարով, իրենց հետևում թողնելով ուրախության և ձեռքբերումների հետք։ Մարտի 6-ից 16-ը խոյում գտնվող Յուպիտերն ավելի վճռական է դարձնում սև շերտից դուրս գալու գործընթացը։ Այլևս հնարավոր չէ ապրել հին ձևով, առուսները կհասկանան, որ պետք է փոխվեն։ Այս ընթացքում նրանք ցույց կտան իրենց հնարամտությունն ու ստեղծագործական մոտեցումը խնդիրների լուծմանը։ Սա կօգնի նրանց բացահայտել նոր հնարավորություններ և տարբերվել մրցակիցներից։ Չնայած հնարավոր խոչընդոտներին և անախորժություններին, առուցները կպահպանեն իրենց վստահությունը և լավատեսական վերաբերմունքը, որը կօգնի նրանց հաղթահարել դժվարությունները և հաղթահարել խոչընդոտները հաջողության ճանապարհին։ Այնուամենայնիվ հարկ է հիշել, որ առուցները ոչ բոլորի կողմից են սիրված, և նրանք կարող են հանդիպել չարագործների, ովքեր կփորձեն խանգարել նրանց առաջընթացին։ Սակայն իրենց ուժի ու տոկունության շնորհիվ առուցները կկարողանան հաղթահարել բոլոր դժվարությունները և շարունակել առաջ շարժվել դեպի իրենց նպատակներն ու երազանքները։ Աստղաբանության մեջ, ինչպես կյանքում, յուրաքանչյուր ժամանակաշրջան ունի իր ժամանակը։
2024 թվականի մարտը առուծի համար կլինի փոփոխությունների եւ բարենպաստ անցումների ժամանակ։ Իսկ հորոսկոպը կարող է հուսալի դաշնակից դառնալ նրանց ցանկության մեջ, խուսափելու խոչընդոտներից եւ չարագործների հարձակումներից։ Ահա 7 ոլորտներ, որոնք կօգնեն ձեզ հասնել այս նպատակին։ Ինքնահաստատում եւ վստահություն։ Առուսները պետք է վստահություն ցուցաբերեն իրենց եւ իրենց կարողությունների նկատմամբ։ Նրանք պետք է հիշեն, որ շքեղությունն իրենց բնական վիճակն է եւ չտրվեն կասկածներին։ Համառություն եւ վճռականություն։ Չնայած դժվարություններին, առուսների համար կարեւոր է անսասար մնալ եւ անշեղորեն առաջարժվել դեպի իրենց նպատակները։ Նրանք պետք է պատրաստ լինեն նրան, որ հաջողությունը ջանք ու ժամանակ է պահանջում։ Ճկունություն եւ հարմարվողականություն։ Ճանապարհին խոչընդոտների հանդիպելիս առույցները, ինչպես նախկինում, կդառնան ճկուն եւ պատրաստ հարմարվելու փոփոխվող հանգամանքներին։ Երբեմն ձեր ռազմավարությունը փոխելը կարող է լինել խոչընդոտները հաղթահարելու բանալին։ Դժբախտությունները շրջանցելու ունակություն։ Չարակամների հետ անմիջականորեն արճակատվելու փոխարեն առույցները պետք է հմտորեն շրջանցեն կոնֆլիկտները եւ չբախվեն սադրանքներին։ Դա նրանց կօգնի խուսափել ավելորդ խնդիրներից։ Աջակցություն դաշնակիցների եւ ընկերների կողմից։ Առուսների համար կարեւոր է շրջապատել իրենց աջակցող մարդկանցով, ովքեր հավատում են իրենց եւ կօգնեն նրանց հաղթահարել դժվարությունները։ Դաշնակիցները կարող են դառնալ ամուր վահան չարակամների հարձակումներից։ Դիվանագիտության եւ մարտավարության զարգացում։ Առուսները պետք է զարգացնեն իրենց բնական դիվանագիտության հմտությունները եւ մարտավարությունը։ Հակամարտությունները հմտորեն լուծելու եւ փոխզիջումներ գտնելու համար։ Երբեմն իմաստուն խուսափումը կարող է ավելի արդյունավետ լինել, քան ուղակի արճակատումը։ Ինքնագիտակցություն եւ ներքին ուժ։ Վերջապես, առուցները պետք է անընդհատ աշխատեն իրենց ինքնագիտակցության եւ ներքին ուժի վրա։ Որքան լավ ճանաչեն իրենց եւ իրենց թույլ կողմերը, այնքան ավելի հեշտ կլինի հաղթահարել հաջողության ճանապարհին ցանկացած խոչընդոտ։ Հետևելով այս խորհուրդներին, առուցները կկարողանան խուսափել չարագործների խոչընդոտներից եւ հարցակումներից, պահպանելով իրենց ուժը, արժանապատվությունը եւ հաջողության հասնել ամենաարագ անցումով դեպի բախտի եւ բախտի սպիտակ շարանի։ Առուցի իրական ուժը գալիս է ոչ թե խոչընդոտներից խուսափելու, այլ դրանք հպարտությամբ ու արժանապատվությամբ հաղթահարելու կարողությունից։ Մարտի 8-ից 9-ը ընկած ժամանակահատվածում Վեներան եւ Լուսինը հանդիպում են Մարսի եւ Սատուրնի միջև, ստեղծելով մոլորակների հատուկ անկլավ, որը հատկապես բարենպաստ է բարձր ինքնագնահատականով եւ ինքնավստահություն ունեցող առուցների համար։ Այս ժամանակահատվածում առուցների համար առանցքային կետը կլինի պահպանել իրենց արժանապատվությունը եւ խուսափել ինքնաքննադատության կամ անցյալի մասին ափսոսանքի տեղիք տալուց, քանի որ դա կարող է թույլատրել նրանց կենսական էներգիան։ Անցման ազդեցությունը նաեւ խրախուսում է առուցներին առատաձեռնություն եւ բարիություն ցուցաբերել ուրիշների նկատմամբ։ Թվում է, թե դա բարենպաստ մթնոլորտ է ստեղծում դրական կապերի ձևավորման եւ այլ մարդկանց կողմից աջակցության համար, որն իր հերթին պետք է օգնի հաղթահարել խոչընդոտները եւ շարժվել դեպի ձեր նպատակները։ Այնուամենայնիվ պետք է հիշել, որ Սատուրնի ազդեցության տակ նույնիսկ ամենաբարի եւ ազնիվ մտադրությունները կարող են հանդիպել դիմադրության կամ անսպասելի խոչընդոտների։ Դրա համար առուսների համար կարեւոր է հավասարակշռություն պահպանել առատաձեռնության եւ վճռականության միջև, որպեսզի թույլ չտան, որ ջերմությունը վերածվի թուլության։ Բացի բարենպաստ պահերից, երբ առուծի բարությունն ու առատաձեռնությունը նպաստում են նրանց հաջողությանը, մոլորակները նաեւ ցույց են տալիս մի քանի դեպքեր, երբ այս հատկությունները կարող են դժվարություններ բերել։ Օրինակ. Չափազանց միամիտ վստահություն։ Որոշ իրավիճակներում առուսները պետք է զգուշ լինեն եւ բոլորին անխտիր չվստահեն։ Շատ թեթև բարություն դրսեւորելը կարող է հանգեցնել նրանց վստահության խափեության կամ չարաշահմանը։ Չափազանց առատաձեռնություն։ Առուսները երբեմն կարող են չափազանց առատաձեռն լինել, ինչը կարող է հանգեցնել նրան, որ նրանք շահագործվեն կամ չարաշահվեն ուրիշների կողմից,
Կարևոր է սովորել ընդգծել սահմանները եւ խուսափել ավելորդ վատնումներից։ Անզգույշ խոստումներ։ Խոստումներ տալով կամ բարի գործեր անելով, առանց հետևանքները ճիշտ կշռադատելու, առուսները կարող են դժվարությունների մեջ ընկնել, երբ չկարողանան կատարել դրանք կամ հայտնաբերեն, որ իրենց բարությունը թերագնահատված է եղել։ Սեփական շահերի անտեսում։ Երբեմն առուսները ձգտելով լինել բարի եւ առատաձեռն, կարող են մոռանալ սեփական կարիքների եւ հետաքրքրությունների մասին։ Դա կարող է հանգեցնել նրան, որ նրանք կսպառվեն կամ կթերագնահատեն իրենց սեփական արժեքը։ Ներգրավվել վիրավորողներին։ Իրավիճակներում, երբ առուսները ցուցաբերում են բարիություն եւ ողորմություն, ի վնաս իրենց կամ իրենց շահերի, նրանք կարող են գրավել վիրավորողներին կամ նրանց, ովքեր կփորձեն օգտագործել իրենց թուլությունները հենց իրենց դեմ։ Այս անախորժություններից խուսափելու համար, որոնց պատճառով ի դեպ շատ առուսներ դեռևս վատ վիճակում են, պետք է հիշել բարության եւ ինքնապաշտպանության հավասարակշռությունը։ Դուք պետք է հաշվի առնեք ձեր սեփական շահերն ու սահմանները, ինչպես նաև պատրաստ լինել այն բանին, որ ձեր շրջապատում բոլորը չեն արձագանքի նույն բարությամբ, ինչ դուք եք տալիս մարդկանց։ Մարտի 15-ից մինչև ապրիլի 23-ը Մարսը ջրհոսում Սատուրնի հետ համատեղ առուցներին նոր հնարավորություններ է տալիս իրենց կյանքում շքեղության եւ հարմարավետության հասնելու համար։ Նրանք արդեն ճաշակել են հաջողությունն ու նյութական բարեկեցությունը, ինչը նրանց կդրթի ձգտել այլ ավելին։ Առուսները լի են վճռականությամբ եւ էներգիայով հասնելու ֆինանսական կայունության եւ վստահության իրենց ապագայի նկատմամբ։ Նրանք չեն վախենում դժվարություններից, այլ ընդհակառակը պատրաստ են ընդունել մարտահրավերները եւ համարձակորեն գործել, որպեսզի ինլայնեն իրենց մտահորիզոնը եւ հասնեն նոր բարձունքների։ Այնուամենայնիվ հարկ է հիշել, որ ջրհոսի հատկանիշները, ինչպիսիք են ազատության եւ անկախության ցանկությունը, կարող են ազդել առուսների վրա, որպեսզի նրանք դառնան տիրապետող եւ չհամագործակցող ուրիշների հետ։ Առուսները չպետք է մոռանան սոցիալական կապերի կարեւորության մասին եւ չգնան չափից դուրս ինքնամեկուսացման, քանի որ նրանց ուժն ու ազդեցությունը մասամբ կախված են այլ մարդկանց հետ հարաբերություններից։ Առուսները պետք է հավասարակշռեն իրենց փառասիրությունն ու նյութական հաջողության հասնելու ցանկությունը, ուրիշների հանդեպ հարգանքի եւ ուրիշների հետ համագործակցելու ունակության հետ։ Սա կօգնի նրանց պահպանել իրենց ուժն ու մեծությունը, չկորցնելով շրջապատի աջակցությունն ու հարգանքը։ Մարտի 21-ից 22-ը Վեներան եւ Սատուրնը ջրհոսում լույս են սփռում առյուծի ուղու վրա, ազատելով նրանց սև շերտի կապանքներից եւ տալով նոր ուժ ու էներգիա։ Առուսները պատրաստ են փառասիրություն եւ վճռականություն դրսեւորել իրենց ամենախորը ցանկություններին հասնելու համար, թույլ չտալով որևէ մեկին կամ որևէ բանին խոչընդոտ դառնալ իրենց ճանապարհին։ Առուսի առաջնորդական հատկանիշները ուժի մեջ կմտնեն եւ նրանք չեն կորցնի սիրտը իրենց լավատեսությունը անցյալի դժվարությունների եւ ձախողումների ժամանակ։ Հանձնվելու փոխարեն նրանք իրենց անհաջողություններն ընկալում են որպես դասեր եւ հզոր խթան հետագա զարգացման համար։ Իրենց վստահության եւ վճռականության շնորհիվ առուսները բարենպաստ մտնոլորտ կստեղծեն ոչ միայն իրենց, այլեւ շրջապատի համար։ Նրանք պատրաստակամություն կցուցաբերեն համագործակցելու եւ համատեղ զարգացնելու իրենց բարեկեցությունը, ինչը նրանց համար կբացի նոր հեռանկարներ եւ հնարավորություններ հասնելու իրենց նպատակներին։ Առանց սև շերտի առուսները կդառնան առաջնորդներ եւ նախաձեռնողականությունը նրանց կդարձնի առանցքային դեմքեր իրենց միջավայրում։ Նրանց հպարտությունը, քաջությունն ու առատաձեռնությունը կոգեշնչեն ոչ միայն իրենց առուսներին, այլև նրանց շրջապատող բոլոր մարդկանց։ Մարտի 25-ին կլինի Լուսնի խավարում, որը բացում է 2024 թվականի խավարման միջանցքը։ Էներգիայի այս ալիքը նրանց կլցնի վճռականությամբ եւ ուժով, թույլ տալով նրանց հաղթահարել իրենց ճանապարհին հանդիպող խոչընդոտները, առանց անհաջողության կամ ձախողման վրա կենտրոնանալու։ Առուսները կդրսևորեն իրենց բնորոշ վստահությունն ու ոգևորությունը, որը կօգնի նրանց հաղթահարել իրենց առջև ծառացած ցանկացած մարտահրավեր։
Մարտի 30-ից 31-ը Վեներան ջրհոսում կբերի առյուծի համար բարենպաստ անցում։ Նրանք ուշադրություն կդարձնեն իրենց ներքին ըմբռմանը և ինտուիցիային, ինչը թույլ կտա կայացնել ամենաիմաստուն և մտածված որոշումները։ Ժամանակաշրջան առյուծների համար կդառնա առանցքային, քանի որ նրանք ներդաշնակություն կգտնեն իրենց և իրենց կյանքի առաքելության հետ։ Իսկական առաջնորդները գիտեն, թե երբ է գործելու ժամանակը, և առյուծները բացառություն չեն։ Նրանք կհետևեն իրենց ինտուիցիային և սրտին, ինչը ի վերջո կօգնի նրանց հասնել հաջողության և երջանկության։ Եզրափակելով, կարելի է նշել, որ առյուծները, ովքեր ապրել են 2021 թվականից ի վեր շարունակվող մութ շարանը, այժմ դուրս են գալիս տվերից և կրկին կզգան հնարավորությունների էներգիան։ 2024 թվականի մարտը, չնայած երկրի վրա լարվածությանը, նրանց հնարավորություն է տալիս երջանիկ և բարեկեցիկ կյանքի համար։ 2024 թվականի մարտը մոլորակների իր բարենպաստ տարանցումներով առյուծների համար կդառնա աճի, զարգացման և վերայի մասնավորման ժամանակաշրջան, որտեղ նրանք պատրաստ կլինեն դիմակայել ցանկացած մարտահրավերների, իրենց նպատակներին հասնելու և վստահորեն առաջ գնալու համար։ Հաջողություն, սիրելի առյուծներ, երջանկություն և բարգավաճում ձեզ։